Salut chère classe, c'est l'heure de la leçon de français. Et le sujet de la leçon d'aujourd'hui est la mise en relief. Ողջույն դասարան։ Այսօր մենք կխոսենք քերականական միջոցներից, քերականական շեշտի եւ հնչերանգի մասին։ Սիրելի սովորող, հայերենում քերականական շեշտը ընդգծելու համար բառերի դասավորություն պետք չէ կատարել։ Մինչդեռ ֆրանսերենում քերականական շեշտից է կախված նախադասության մեջ բառերի դասավորությունը։ Իսկ թե ինչպես է դա կատարվում, մենք կսովորենք այս տեսադասին։ Tout d'abord, il faut parler de la construction. Pour faire la mise en relief, il nous faut ces objets mis en relief plus que, qui, dont ou, plus sujet ou verbe. Սիրելի սովորող, քերականական շեշտ կատարելու համար նախադասության մեջ մեզ հարկավոր է քերականական բանաձև։ Նախ փորձենք հասկանալ, թե ինչ բաղադրիչներից է կազմված քերականական բանաձևը։ Կազմված է S քերականական կառույցից, որը որ ինչպես դուք գիտեք, այն կազմված է S ցուցական դերանունից եւ être օժանդակ բայի եզակի թվի երրորդ դեմքից։ Objet mis en relief, ասելով հասկանում ենք, որ այս բաղադրիչում պետք է շեշտադրվի le sujet, ենթական, le complément d'objet direct ou indirect, ուղիղ եւ անուղղակի խնդիրը, le complément circonstanciel de lieu, de manière et de temps, ինչպես նաեւ տեղի, ձևի եւ ժամանակի պարագան։ Այնուհետև մենք ունենք հարաբերական դերանուններ que, qui, dont ou, որից հետո նախադասությունը շարունակում ենք le sujet ou le verbe, այսինքն ենթակայով կամ բայով, դա էլ պայմանավորված է, թե քերականական շեշտադրում ինչի հետ ենք կատարելու։ Գնացինք առաջ։ Maintenant, on va parler de la mise en relief du sujet. Le chat a renversé la casserole de lait. Նախադասության ենթական կատու բառն է։ Le chat. Կատարում ենք քերականական շեշտադրում ենթակայի հետ։ C'est le chat qui a renversé la casserole de lait. On continue. Nous sommes allés au restaurant. C'est nous qui sommes allés au restaurant. J'ai réussi l'examen. C'est moi qui ai réussi l'examen. Nous avons une particularité. Remarque, quand le sujet est un pronom sujet, le sujet se transforme en pronom tonique. Սիրելի սովորող, երբ նախադասության ենթակա դերանուն է, եկեք վերհիշենք je, tu, il, elle, nous, vous, il, elle. Քերականական շեշտ կատարելու համար ենթակա դերանունները փոխվում են շեշտված դերանունների։ Վերհիշենք moi, toi, lui, elle, nous, vous, eux, elle. Նայենք վերջին նախադասությանը եւս մեկ անգամ։ J'ai réussi l'examen, ենթակա դերանունն է je, քերականական շեշտ կատարելու համար je-ն փոխվում է շեշտված դերանունի։ C'est moi qui ai réussi l'examen. On continue. Ils ont couru les 42 kilomètres du marathon. Ce sont eux qui ont couru les 42 kilomètres du marathon. Սիրելի սովորող, ինչպես դուք տեսնում եք, ձեզ արդեն ծանոթ C քերականական կառույցը փոխվել է S սոնի։ Ինչպես է դա կատարվել։ Եթե նախադասության ենթական հոգնակի թիվ երրորդ դեմք է, քերականական շեշտ կատարելու ժամանակ այն փոխվում է S սոնի։ Ուշադրություն, ils ont couru. Դրա համար մենք ունենք ce sont eux. Այս հատվածում կարող ենք նաև վերհիշել, քանի որ il-ը ենթակա դերանուն է, քերականական շեշտ կատարելու ժամանակ il-ը փոխարինվեց շեշտված դերանունի։
ce sont eux qui ont couru les 42 km du marathon. On continue. Maintenant, on va parler de la mise en relief du COD. Le soir, je regarde la télé. Ընդգծված բառը ուղիղ խնդիր է։ Կատարում ենք քերականական շեշտ ուղիղ խնդրի հետ։ Ուշադրություն, c'est la télé que je regarde le soir. Le vent a détruit les plantes. Ce sont les plantes que le vent a détruites. Les enfants ont écrit la lettre. C'est la lettre que les enfants ont écrite. Ici, nous avons une particularité. Regardez, si le COD est à la troisième personne du pluriel, c'est se met au pluriel ce sont. Սիրելի սովորող, դուք արդեն նախորդ սահիկում սովորեցիք, որ եթե նախադասության ենթական հոգնակի թիվ երրորդ դեմք է, սեն դառնում է սսոն։ Այս հատվածում մենք սովորում ենք, որ եթե ուղիղ խնդիրը նույնպես հոգնակի թվով է, սեն դառնում է սսոն։ Դուք տեսնում եք, ce sont les plantes que le vent a détruites. Nous avons aussi une particularité. Regardez, le participe passé du verbe s'accorde en genre et en nombre avec le COD qui est donc placé avant le verbe. Սիրելի սովորողներ, ուշադիր, շատ կարևոր կանոն եմ բացատրում։ Դուք ինչպես գիտեք, բաղադրյալ ժամանակներում avoir օժանդակ բայի հետ գործածվող հարակատար դերբայը երբևէ չի համաձայնվում թվով եւ սեռով։ Տվյալ դեպքում, երբ ուղիղ խնդիրը գտնվում է քերականական շեշտադրման մեջ, այդ դեպքում կատարում ենք թվով եւ սեռով համաձայնություն, ուշադրություն, le vent a détruit les plantes, քանի որ les plantes գոյականը իգական սեռի հոգնակի թվի գոյական է, ուստի հարակատար դերբայը détruit համաձայնվել է թվով եւ սեռով։ On continue. Maintenant, on va parler de la mise en relief du COI. J'ai donné un bouquet de roses à ma sœur. Անուղակի խնդիրն է à ma sœur. Կատարում ենք քերականական շեշտ. C'est à ma sœur que j'ai donné un bouquet de roses. Pierre pense à notre rencontre. À notre rencontre, անուղակի խնդիր. C'est à notre rencontre que Pierre pense. Le prof nous parle de son voyage à Paris. C'est de son voyage à Paris que le prof nous parle. Այս հատվածում շատ կարևոր է սովորել, որ հարակատար դերբայը տվյալ դեպքում չի համաձայնվում անուղակի խնդիրների հետ բաղադրյալ ժամանակում. On continue. Voici une activité. C'est un exercice à domicile. Il faut mettre le mot souligné en rouge en relief. Սիրելի աշակերտներ, այս վարժությունը տնային առաջադրանքն է ձեր։ Ընդհանրապես պետք է կարմիրով ընդգծված բառերը կատարեք քերականական շեշտադրում։ Remarque, pour les verbes suivis de, il est possible de remplacer le relatif par dont avec une mise en relief avec un article défini. Regardons les phrases. Je t'ai parlé de cet homme. C'est l'homme dont je t'ai parlé. C'est de cet homme que je t'ai parlé. Եթե ուշադիր նայենք նախադասություններին, ապա կտեսնենք քերականորեն նրանք ճիշտ կառուցված են։ Սակայն, քանի որ parler բայը պահանջում է դնաղդիր, ուստի քերականական շեշտ կատարելու ժամանակ մենք ունենք երկու տարբերակ։ Եթե ուզում ենք շեշտադրել ինչպես որ տրված է նախադասությունում, այսինքն de cet homme, ուստի օգտագործում ենք հարաբերական դերանուն k. C'est de cet homme que je t'ai parlé. Իսկ եթե ուզում ենք գործածել հարաբերական դերանուն dont,
Այդ դեպքում de cet homme-ի փոխարեն օգտագործում ենք article défini որոշյալ հոտ. C'est l'homme dont je t'ai parlé. On continue. La mise en relief du complément circonstanciel de lieu, de temps et de manière. Այժմ կատարում ենք քերականական շեշտ տեղի, ձևի, ժամանակի, պարագայի հետ. Ուշադիր. Nous sommes allés en vacances en Espagne. C'est en Espagne que nous sommes allés en vacances. Le Titanic a coulé en 1912. C'est en 1912 que le Titanic a coulé. Vous réussirez votre examen en travaillant. C'est en travaillant que vous réussirez votre examen. On continue. Maintenant, on va parler de la négation et de l'interrogation de la mise en relief. Սիրելի սովորողներ, այժմ տեսնենք, թե քերականական շեշտ ունեցող նախադասությունը ինչպես ենք դարձնում ժխտական և հարցական. Ուշադրություն. C'est hier que j'ai trouvé la solution de ce problème. Ce n'est pas hier que j'ai trouvé la solution de ce problème. Ինչպես դուք արդեն տեսնում եք, ժխտում ենք c'est քերականական կառույցը. Ce n'est pas. C'est un château dont j'admire l'architecture. Est-ce un château dont j'admire l'architecture? Est-ce que c'est un château dont j'admire l'architecture? Ինչպես դուք տեսնում եք, ապա հարցական նախադասություն կազմելիս նույնպես հարցական նախադասության փոփոխության է ենթարկվում c'est բայական կառույցը։ Կատարում ենք շրջադարձ, պարզ շրջադարձ, est un château, ինչպես նաև հարցական նախադասությունը կազմում ենք est-ce-ը հարցական մասնիկի միջոցով։ Est-ce que c'est un château dont j'admire l'architecture? On continue. Récapitulons ce que nous avons appris. Regardez les phrases. Ce matin, les oiseaux se sont envolés en un instant vers les bois. Կարմիրով ընդգծված բառերը պետք է կարողանան կատարել քերականական շեշտադրում. Ուշադրություն, սկսում ենք ենթակայից. Ce sont les oiseaux qui se sont envolés ce matin en un instant vers les bois. C'est ce matin que les oiseaux se sont envolés en un instant vers les bois. C'est en un instant que les oiseaux se sont envolés ce matin vers les bois et c'est vers les bois que les oiseaux se sont envolés ce matin en un instant. Ինչպես դուք տեսաք, սիրելի երեխաներ, քերականական շեշտ կատարեցինք ենթակայի հետ, տեղի, ձևի, ժամանակի, պարագայի հետ. On continue. Je cherche mon gros dictionnaire. Այժմ քերականական շեշտը կատարում ենք ուղի խնդրի հետ. C'est mon grand dictionnaire que je cherche. Il offre un bouquet de fleurs à Nina. Անինա անուղակի խնդիր է, կատարում են քերականական շեշտ. C'est à Nina qu'il offre un bouquet de fleurs. Et voilà, c'est fini pour aujourd'hui. Et je vous souhaite une très belle journée. À très bientôt.